Gül. Çok nedir? Arı gınak mı küçük parki ha? Çok nedir? Yesem uzun araçını babayın destem. Gülcan baban çıkam. Kani jan peki nastesin spatohanız nais? Çıkam kıga. Yeziren aselem vor karotelem iran. Gahar tota inchi papan chi galis, inchi papan chi galis. Kakatsava tanem kaga. Papana. Chi bales papan chi? Lida tsotsana. Halitcan. Gahar. Նորություն կա։ Չէ, ոչ մի նորություն չկա։ Լավ չի։ Ես էլ մտածեցի ինչ որ բան պարզված կլինի։ Չէ, Լիջանը, ոչ մի բան էլ չի պարզվել։ Ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ, խելագարվում եմ լիտ։ Լևոնի դեմքին նա էլ չի լինում։ Երեխեն աստված է, հուզված։ Բա Յուլան։ Հասկանում եմ։ Այ Յուլան, հենց սկսում է Ալբերտի մասին խոսել։ Վերքս նորից թարմանում ալիտ։ Գոհար, ուզում ես Մարիամին ուղարկեմ, մի քիչ Յուլիայի հետ կխաղա, դուրս կգան, երեխան մի քիչ կծրվի էլի։ Ուզում եմ Լևոնը տանի։ Լևոնը։ Հա, Լևոնը կարուսել տանի, ինքն էլ մի քիչ կծրվի։ Թե չէ էս ամեն ինչը շատ ճաշող է։ Ամեն վարկյան վախը սրտում։ Ախ, Գոհար ջան, ինձ ես ասում, մոռանում ես ինչ օրեր եմ քաշել։ Չելի ջան, չեմ մոռացել։ Ուղղակի ես հիմա քեզ լավ եմ հասկանում։ Լավ, Գոհար ջան, ոնց որ հաճախորդ եկավ, հետո էլի կզանգեմ։ Գոնե Լևոնը կա։ Կգա Յուլ ջան, ուզում ես զանգեմ, հետո խոսի։ Սատեսնենք։ Սարկացնա, ուրեմն հենց տենց էլ կարելի է դուրս գալ Ալբերտի վրա։ Բայց ախր ուր է Ալբերտը։ Ինչի ես կան ժամանակ ձայն չկա։ Մենակ թե մանվելի ասածը ճիշտ չլինի։ Մենակ թե մանվելը սխալ դուրս գա։ Չէ Ալբերտ, ես չեմ կարող քեզ կորցնել։ Չեմ կարող։ Համամ։ Լևոն, քանի անգամ զանգեցի, հեռախոսը չես վերցնում։ Կներես մամ ջան, ուղղակի մտքերը ուրիշ տեղ էի։ Ինչ որ բան է եղել։ Չէ, Յուլան ուզում է հետդ խոսի։ Դե ուրեմն Յուլային ասա, եթե դուռը բացի, ես իրեն կգրկեմ։ Ես արդեն տալմոտ եմ, մամ ջան։ Յուլ, չես ուզում դուռը բացես։ Չէ, չեմ ուզում։ Հը, բան չունես ասելու արա։ Չէ, Տիկո։ Դաժե հրաժեշտի բառերը չունես ասելու։ Չունեմ, Տիկո։ Հել ընգի առաջ, քո հետ եմ։ Եթե խպելու եք, ստեղ խպեք։ Հը,
Այդ կարող է գիտես քո համար կիլերը։ Ասի, բայց որ հիմա հելնենք, այդ մանվելի ձեռները կպաճես։ Կարաս ոտերն է պաճես։ Այ, որն ուզում ես, ընգի առաջ։ Միլեն, Միլեն, Միլջան, արի մատ լսենք տեսնենք Արեգը ինչ է ասում, հետո միասին կգնանք, լավ։ Հետ ախր ես չեմ հասկանում, մենք պետք է մենք Լևոնի կողքին լինենք, մենք Իրան ենք պետք, իսկ մենք ինչ ենք անում, ասած ինչու վերջին զանգի մասին են խոսում։ Լավ, մի հատ հանգստացի։ Երեխեք, մեր միջից լուխովս ուրոնը, ճիշտ է։ Բայց ինչի մենակ ես։ Օրինակ էլի մարդիկ կան, երեխեք, Սեդան, Միլենան։ Ես այսքան տարվա մեջ քանի անգամ եք տեսել որես երգը։ Վայ, դե լավ, էլ մի թանկացուք ես, հա։ Լավ, ուրեմն են երկերը, երկերի ընտրությունը, բարերի փոխելը, որոշելը թողնում եմ Սուրոյի ու Միլենայի վրա, լավ։ Բայց ախպեր, ասել եք որ դու ենք որ վերջի զանգը գլուխ բերենք Սուր։ Ահով ջան, բան չասացի, բայց կարող եք երկին դուրը գալիս ա, իսկ ձեր դուրը չի գալիս։ Դե էլ հիմա չենք քննարկում, ավելով եկեք մի քանի հատ ուրախ երկ որոշենք։ Քանի հատ։ Երեք։ Լավ, լավ։ Սիրուն բարերը, շնորհակալական խոսքերը, այդ ամեն ինչը ես, Լուսոն, Անահիտ ու Մարիամը կորոշենք։ Ճիշտ է, դուք մեր դասանի ինտելիգենցիան եք, չէ՞։ Դե, հումորներ թողեք իմ ու Արենի վրա։ Ձեր գրած ինչ պիտի լինի։ Հումոր, Լիլիթ ջան, հումոր։ Օրինակ քո մասին, Լիլիթ ջան, սև հումոր։ Մի խոսքով ընդհանուր կարկասը էսա։ Ուրեմն շատ լավ է։ Հետո վերջում կհավաքվենք, տեսնենք թե ով ինչ արել ու ինչա պետք անել։ Հա, մենք է ժողովուրդ։ Ամեն մեկը ձեր համար ինչ որ սիրուն խոսքեր, հումորային ինչ որ փոքր բաներ, ամեն մեկը մտածեք ու գրեք։ Հետո բոլորս մի օր կհավաքվենք ու ամեն ինչը իմի կբերենք։ Հա, լավ, հասկացանք։ Հիմա մյուս հարց երեխեք։ Ինչ հարց։ Դե առավոտյան բոլորս ուզում ենք որ գնանք լյովին տեսնենք։ Չեմ հասկանում, այդ ցանկությունը կորավ։ Չէ, դե ցանկությունը կա։ Ինչ են կանել երեխեք։ Երեխեք ջան, մի ոպե էլի։ Ինչ է աղաց դուր։ Լիլ, չեմ կարծում որ հիմա ճիշտ ժամանակն է Լևոնը ստում գնալ։ Ինչի՞։ Որովհետև հիմա այդ մարդիկ շատ նեղված են ու չեմ կարծում որ սիրուն կլինի այսքանով գնալ իրան ստում։ Դե հա, ճիշտ է։ Դե հա, Սեդ ջան, ես կգնամ, դու մի գնա։ Այդ ո՞նց է, ձեզ կարելի է, մեզ չի կարելի։ Երեխեք ջան, ճիշտ է, հասկանում թե ինչի համար եք ուզում գնալ Լևոնստոն ու հավատացած եղեք, որ շատ լավ բան եք ուզում անել։ Ուղղակի լուրջ եմ ասում, հիմա ժամանակը չի, Լևոնստոնը շատ խառը իրավիճակ է ու եթե մենք ճիշտ գտնենք Լևի կողքին լինել, ուրեմն ես ուրեմն հաստատ դասի չենք գա։ Այդ քեզ բան Սուր, ինչ լավ է որ դասի եկեք էլ, ինչքանով ա սիրում Լևոնին ես վիճակում մենք մենակ թողենք, չի մտածի որ իր դասարանը նեղ պահին իր կողքին չեղավ։ Չի մտածի։ Լավ, եկեք սենց անենք։ Սուր ջան, բայց մենք էլ ենք ուզում Լովի մոտ լինենք հիմա։ Երեխեք ջան, ես այսօր Լովին կասեմ, որ դուք ուզում եք իրան ստում գնալ ու նաև կասեմ, որ ես չեմ թողել, այդ ժամանակ կտեսնենք ինչ կասի, լավ։ Ես գիտեմ ինչ ասելու Սուր ջան, կասի համարեք երեխեք ջան, որ եկել եք, բայց այդ այտենց չի։ Եթե մարդ վատ վիճակում ա, պետքա փորձենք իր կողքին լինենք։ Սուր ջան, իհարկե քեզ էլ կաս գնամ, բայց դա ախր… Ով ջան, ճիշտ կնի, որ ես Լևի հետ խոսամ, ախր հասկացեք, այդ մարդը տանը չի լինում, մեկ ոստիկանություն, մեկ ստեղ, մեկ ընդեղ։ Լավ, հասկացանք, ես կգնամ, ով ուզում ա թող գա երեխեք ջան։ Սուր, դեպես շատ ուրով չէ, էլի քեմ տղերքով համակվենք, երթանք մի հատ մեր ախպորը տեսնենք, ինչ է, ինչ չէ։ Այ մարդ, չեմ հասկանում, ուրիշ քննարկելու հարց չունեք։ Ունենք Պետրոսյանի հարցը։ Պետրոսյանի հարցը ոնց պետք է նենց եք անենք։ Ես ուզում եմ զանգեմ։ Հիմա պետք չի Լուս ջան, ավելի ուշ ես ինքս զանգեմ։ Լավ, ուրեմն մնացած հարցերը թողնենք վաղ առավոտյան, լավ կքննարկենք ու մեկ երեխեք մի խնդրանք, խնդրում եմ ոչ ոք չշանա ու չբացակայի, լավ։